Չի բացառվում, որ առաջիկայում աշարժ գույքի գները երկրում բարձրանան, հայտնել է ակցիան կորպորացիայի նախագահ Հակոբ Բաղդասարյանը, շեշտելով, որ դա կլինի դրսից եկող ֆինանսական երկարատև ներդրումների արդյունքում։ Իր խոսքով լավ կլինի, որ ոչ միայն գույքի գները բարձր լինեն, այլև մարդկանց աշխատավարձը, որպեսզի կարողանան ձեռք բերել այդ գույքը։ Արժեք ունեցող պետության, գույք ունեցող պետություններով ոչ մեկ չի ցանկանում բնակություն հաստատել, եթե դու նկատել եք, մարդիկ միշտ ձգտում են այնտեղ, որտեղ գույքն արժեք ունի, մարդկանց ասենք աշխատավարձն արժեք ունի։